Պաշտոնական այցով Վրաստանում գտնվող Հայաստանի վարչապետին Թբիլիսի օդանավակայանում դիմավորեց Վրաստանի փոխվարչապետ ֆինանսների նախարար Դմիտրի Կոմսիշվիլին։ Այնուհետև օդանավակայանի Սկալեն Կարապետյանը եւ նրա գլխավորած պատվիրակությունը ուղևորվեցին Վրաստանի վարչապետ Գյորգի Կվիրիկաշվիլի կեցավայր։ Այստեղ պաշտոնական արարողությունից հետո երկու երկրների վարչապետերի միջև տեղի է ունեցել առանձնազրույց։ Տեղեկացնեմ, որ հայկական պատվիրակությունը բավականին ընդլայնված կազմով է, նախատեսվում է նաև փաստաթղթերի ստորագրում երկու երկրների առողջապահության նախարարների միջև, այնուհետև վարչապետ Կարեն Կարապետյանը կհանդիպի Վրաստանի նախագահ Գյորգի Մարգելաշվիլի հետ, իսկ փետրվարի 24-ին կառավարության ղեկավարը հանդիպում կունենա հայ համայնքի ներկայացուցիչների հետ եւ կմասնակցի մի քանի միջոցառումների։ Նայիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական, Վրաստան։